Ֆրանկոֆոնիայի գագաթնա ժողովի առանցքային իրադարձությունը տեղի կունենա մարզահամերգային համալիրում։ Գլխավոր մուտքի մոտ վերջին փորձերն են պաշտոնական արարողակարգով վարկյանների ճշգրտությամբ են դիմավորելու 40 երկրի ու կառավարությունների ղեկավարներին։ 40-ից ավել շարասյուներ են, որոնք միաժամանակ պետք է դուրս գան կեցավայրերից։ Հոկտեմբերի 11-ին երկկողմանի փակ կլինեն Երևանի կենտրոնական մի շարք փողոցներ, այդ թվում Ծիծեռնակաբերդի խճուղին։ Ճիշտ այնպես, ինչպես տեղի է ունենալու բացման օրը, կեսգիշերին փորձի ժամանակ են ներկայացնում։ Ոստիկանական մեքենաների ուղեկցությամբ պատվիրակությունների ղեկավարները կժամանեն համալիր։ Քաղաքի տարբեր կետերում նաև ունենալու են աշխատակիցներ, շարասյունը անցավ, աշխատակիցը կապը կհասցնի կենտրոնականին, արարողակարգին։ Ֆրանկոֆոնիայի 17-րդ Երևանյան գագաթնաժողովի նախապատրաստություններին հետևում է փոխվարչապետը։ Տիգրան Ավինյանը փակագծերը չի բացում, վստահեցնում է, հետաքրքրությունը այդ օրը մեծ է լինելու։ Փայլուն միջոցառում եմ սպասվում, աննախադեպ միջոցառում եմ սպասվում եւ կարծում եմ ընդհանուր մենք հպարտ ենք լինելու այն, ինչի համար ինչ որ տեղի ունենալու այստեղ։ Բարձրաստիճան հյուրերը կարմիր ուղեգորգով կշարժվեն դեպի նախասրահ։ Նրանց կդիմավորեն Հայաստանի վարչապետն ու Ֆրանկոֆոնիայի կազմակերպության գլխավոր քարտուղարը։ Միասին լուսանկարվելուց հետո տեղի ունենա գագաթնաժողովի բացման հանդիսավոր արարողությունը։ Մայա Խաչատրյան, Հասմիկ Առաքելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։